Մեծ ողջույն դեսպան, հարգելի գործընկերներ, պատիվ ունեմ անձամբ եւ արտարադատության ակադեմիայի անունից ողջունելու այս կարևոր ծրագրի շրջանակներում մեկնարկային միջոցառմանը մասնակցելու կապակցությամբ։ Որպես այս համագործակցության ակունքներում կանգնած մարդկանցից մեկը մի փոքր նախապատմություն ներկայացնեմ, թե ինչպես սկսեց, ձևավորվեց, զարգացավ ու մենք հասանք այս փուլին, որը լավ նախապայման է հետագա զարգացման համար։ Ամեն ինչ սկսվեց նրանից, որ Արտարադատության ակադեմիայի ռեկտորի անունից նամակ հրավեր ուղարկվեց մեր շվեդ գործընկերներին համագործակցություն ձևավորելու կապակցությամբ։ Եվ պիտի շնորհակալություն հայտնեմ, որ արձագանքը շատ օպերատիվ էր։ Հաշվի առնելով հատկապես այն իրավիճակը, որը ստեղծվել էր այդ ժամանակահատվածում, մասնարարպես խոսքը համավարակի մասին է, մենք այնուամենայնիվ գործում քայլեր ձեռնարկեցինք մեր համագործակցության ձևավորման, զարգացման և այս փուլին հասցնելու կապակցությամբ։ Մենք բազմաթիվ հանդիպումներ, քննարկումներ ունեցանք ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառման։ Քննարկեցինք բազմաթիվ հարցեր, հիմքեր ստեղծեցինք կարիքների գնահատման համար և այդ ամենը դրվեց մեր այս հետաքրքիր, կարևոր, խիստ հրատապ գործընթացի կազմակերպման առումով։ Պետք է նշել, որ վերջին հաշվով գլխավոր նպատակը մեր այս համատեղ ծրագրի հանրային վստահության մակարդակի բարձրացումն է մեր դատական համակարգի նկատմամբ։ Ու բնականաբար այդ թվում մեր գործունեության առանձնահատկություններով պայմանավորված որոշակի ուսումնական գործընթացներ կազմակերպելով և իրականացնելով մենք մեր հնարավորությունների սահմաններում նպաստելու ենք դրան։ Մեր հասարակության մեջ տարածված մի թեմա կա, որ դատարաններ տարեց տարի ավելի հաճախ են ու ավելի շատ են սկսում դիմել։ Արդյոք դա չի վկայում դատարանների նկատմամբ վստահության մակարդակի ավելացման մասին։ Բայց միաժամանակ կա նաև հակառակ տեսակետը, որ տվյալ պարագայում ըստ էության խոսքը ցավոք սրտի ավելի շատ դատարանի հետ հույս կապելու, այլ ոչ թե անվերապահորեն դատարանին վստահելու մասին։ Ես կարծում եմ, որ մեր ձեռնարկած այս միջոցառումները որոշակի լուրջ ավանդ ներդրում կհանդիսանան այդ վստահության մակարդակի բարձրացման համար։ Ակադեմիայի հետ համագործակցության շրջանակներում մասնավորապես համապատասխան դասընթացներ են մշակվելու, որոնք վերաբերելու են դատավորների էթիկայի, վարչագծի կանոններին, կոռուպցիայի դեմ պայքարի հիմնախնդիրներին։ Շատ կարևորվում է նաև այսօրվա դրությամբ դատավորության մասնակիցների հետ դատավորների հաղորդակցման առանձնահատկություններին վերաբերող դասընթացների մշակումը, որովհետև տեսեք մեր դատական համակարգի մասին քննադատական վատ երանգ ունեցող տեղեկատվությունը շարունակ տարածվում, զարգանում է և դա նպաստում է վստահության մակարդակի լավ չբարձրացմանը։ Բայց ես կարծում եմ, որ հենց այդ շփման միջոցով համապատասխան դատական ակտերի հստակ, պատշաճ մեկնաբանման, պարզ, ընդեռնելի հասկանալի լեզվով միջոցով հնարավոր է նաև վստահության մակարդակի բարձրացում։ Մենք մեր համագործակցության շրջանակներում ըստ էության երկու իրար հաջորդող հուշագրեր ենք ստորագրել։ Առաջինը վերաբերում էր ընդհանուր գործունեության ուղղություններին և օրերս երկու օր առաջ մենք ակադեմիայում արդեն կոնկրետ քայլերի հերթականությամբ ժամանակացույցով ստորագրեցինք համագործակցության այդ կոնկրետ անմիջական ուղղություններին վերաբերող հուշագիրը և արդեն ըստ էության տալիս ենք մեկնարկը մեր համագործակցության։ Ակադեմիայի կողմից արդեն իսկ հատկացվել է համապատասխան տարածք մեր գործընկերների համար, որպեսզի այդ օպերատիվ կապը շփումների միջոցով կարողանանք ապահովել։ Նախատեսվում է առաջիկայում առաջին քայլերից մեկը, որ մենք ձեռնարկելու ենք, դա համատեղ հայաստանյան և շվեդական փորձագետների խմբերի ձևավորումն է, որոնք կաշխատեն ուսուցման համապատասխան ծրագրերի կազմման ուղղությամբ։ Ամփոփելով խոսքս և ձեզ չհոգնեցնելու միտումով, շնորհակալություն եմ հայտնում մեր գործընկերներին այս համագործակցության առաջարկին արձագանքելու և կոնկրետ քայլեր կատարելու համար,
բոլոր ներկաներին այսօրվա միջոցառմանը ներկա գտնվելու համար եւ լիահույս է, որ մոտ ապագայում այս ծրագրի շրջանակներում մենք արդեն հնարավորություն ունենանք արձանագրել դրական արդյունքներ։ Շնորհակալություն։